Մասնագիտություն Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, նաև հանրային ռադիոյի կայքով Facebook-յան էջով մեզ հետևողներ, այսօր ներկայացնելու ենք մի մասնագիտություն, որը ներկայացնողների հետ շփվել են ոչ միայն սպորտով զբաղվողները կամ որ զբաղվել են սպորտով, այլև երևի մենք բոլորս, որ այցելել ենք ուսումնական հաստատություն դպրոց։ Թե որ մասնագիտությունն է, նախ լսենք իմ գործընկեր Իզաբելլա Գրիգորյանին։ Ֆիզիկական դաստիարակությունն առողջ ապրելակերպի հիմնաքարն է։ Նպաստում է անձի ոչ միայն ֆիզիկական առողջության պահպանմանը, ամրապնդմանն ու օրգանիզմի ֆունկցիոնալ հնարավորությունների բարձրացմանը, այլև հոգեբանական, սոցիալական եւ մտավոր զարգացմանը։ Ֆիզիկական դաստիարակության իրականացման եւ կատարելագործման գործում իրենց ուրույն տեղն են զբաղեցնում ֆիզիկական կուլտուրայի ուսուցիչներն ու մարզիչները։ Ֆիզիկական դաստիարակություն եւ սպորտային մարզումներ կրթական ծրագրի նպատակը բարձր որակավորում ունեցող մասնագետների պատրաստումն է։ Բանիմաց հոգեբանական պատրաստվածությամբ, մասնագիտական եւ մանկաբաժական գիտելիքներով, հմտություններով եւ կարողություններով օժտված ուսուցիչ մարզիչներ, որոնք կերտում են անհատի ֆիզիկական ձևավորման եւ կատարելության տանող ճանապարհը։ Իսկ սպորտում մղում մարզիկներին դեպի առավելագույն արդյունքների եւ սպորտային բարձր նվաճումների ու պարգևների։ Առանցքային կարևոր դերակատարում ունի ուսուցիչ մարզիչը յուրաքանչյուր անհատի կյանքում։ Նրանք ոչ միայն կրթում, դաստիարակում եւ փոխանցում են իրենց վարպետությունը, այլև օգնում են ձևավորել ճիշտ հատկանիշներ, ուժեղ լինել ոչ միայն մարմնով, այլև հոգով, չհանձնվել դժվարությունների առաջ, կառավարել սթրեսն ու պահպանել ներքին հավասարակշռությունը, լինել կարգապահ, ունենալ տոկուն եւ մրցունակ ոգի, ամուր ու անկոտրում բնավորություն, հաղթանակի ձգտում, պատասխանատվության զգացում, նպատակասլացություն, հարգանք, կամքի դրսևորում եւ որն ամենակարևորն է, հավատ սեփական ուժերի հանդեպ։ Իմ զրուցակիցն է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի Հրաչ Թափալյանի անվան ցիկլիկ մարզաձևերի ամբիոնի վարիչ, մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Էրիկ Մարտիրոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մարտիրոսյան, դե բոլորս էլ դպրոց գնացել ենք, ունեցել ենք ֆիզկուլտուրայի ուսուցիչներ, այսինքն այդ շփումը եղել է։ Բայց ասենք մենք նայում ենք, ասենք չգիտեմ, հեռուստատեսությամբ, ռադիոյով, ովքեր նկատի ունեն ամբողջ հասարակությունը, ասենք տեսնում են ելույթներ հայտնի մարզիչների, Հայաստանի հավաքականների, ակումբների եւ այլն։ Հիմա այդ մասնագիտությունը, այդ մարզիչների եւ ֆիզկուլտուրայի ուսուցիչների, այստեղ նույնն է, թե տարբեր է, այս առումով որ ավարտում են, ես կարդացի, որ ասենք լինում են եւ մարզիչներ եւ ուսուցիչներ, հա, այսպես է։ Շնորհակալություն։ Ես կփորձեմ ներկայացնել այդ ամեն ինչը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Շատ հետաքրքիր ժամանակահատվածում եք դուք ինձ հրավիրել։ Նշեմ, որ այս տարի լրացավ մեր բուհի 80-ամյակը եւ մենք արդեն 80 տարեկան բուհ ենք եւ այս 80 տարիների ընթացքում պատրաստել ենք բազմաթիվ հազարավոր մասնագետներ, ֆիզկուլտուրայի ուսուցիչներ եւ տարբեր մարզաձևերի մարզիչներ, որոնք համալրել են մեր հանրապետության, ինչու՞ չէ նաև հանրապետության շրջաններից դուրս իրենց վրա են վերցրել այդ կարևոր պատասխանատու աշխատանքը։ Ինչ վերաբերվում է, թե մենք ինչ ենք պատրաստում, ես փորձեմ ներկայացնել։ Ուրեմն ֆիզիկական դաստիարակություն եւ սպորտային մարզումներ կրթական ծրագրում մենք պատրաստում ենք ֆիզկուլտուրայի ուսուցիչներ եւ կոնկրետ մարզաձևերի մարզիչներ։ Մեր շրջանավարտը ստանում է ֆիզկուլտուրայի ուսուցչի որակավորում եւ իր ընտրած մարզաձևի մարզիչի որակավորում եւ կարող է աշխատել հանրապետության ցանկացած ուսումնական հաստատությունում որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ եւ նաեւ իր մարզաձևին հարմար մարզիչ, իր մարզաձևի համար, այո, սպորտ դպրոցում մարզիչ։ Ուրեմն մենք իրականացնում ենք ընդունելություն 27 մարզաձևերի ուղղությամբ եւ նեղ մասնագիտական կրթություն ստացողները արդեն որպես մարզիչ են հանդես գալիս եւ դրա հետ միասին նաեւ ֆիզկուլտուրայի ուսուցիչ։
Այսինքն ստանում են որակավորում ֆիզկուլտուրայի ուսուցչի եւ մարզիչի։ Այսինքն բոլոր մարզիչները, որ մենք գիտենք, ասենք հայտնի, կարող են ֆիզկուլտուրայի ուսուցիչ Այո։ աշխատել։ Իրենք ունեն այդ հնարավորությունը, ունեն այդ կրթությունը։ Եվ ընդհակառակը, եթե Այո։ ասենք, հիմա բայց այ հետարքիր է, որ 27 մարզաձև, երևի ընդհանուր, ասենք, դասերը միասին են անցկացնում, բայց երևի նեղ մասնագիտական դասերը ամեն մեկը Այո, դուք ճիշտ նկատեցիք, որ կան ուրեմն կրթական ծրագրի ուսումնական պլանում ներառված են ընդհանուր կառուցամասի առարկաներ, հատուկ մասնագիտական առարկաներ եւ մասնագիտական առարկաներ։ Ընդհանուր կառուցամասի առարկաները բնականաբար բոլորը անցնում են, ընդհանուր կառուցամասի առարկաները նույնպես բոլորը անցնում են, բայց հատուկ մասնագիտական ուրեմն կառուցամասի առարկաները արդեն իրարից տարբերվում են։ Օրինակներով ես փորձեմ ներկայացնել, որ ավելի պարզ լինի, ենթադրենք ատլետիկայի տեսություն եւ մեթոդիկա։ Ատլետ մասնագետները անցնում են ատլետիկայի տեսություն եւ մեթոդիկա, իսկ ըմբշամարտիկները անցնում են ըմբշամարտի տեսություն եւ մեթոդիկա։ Ֆուտբոլիստները ֆուտբոլի տեսություն եւ մեթոդիկա։ Այստեղ արդեն տարանջատվում է իրենց նեղ մասնագիտական կրթությունը։ Բայց դե եթե նրանք ասենք ֆիզկուլտուրայի ուսուցիչ են լինում, որ այդ երեխաների հետ պիտի աշխատեն, երևի բոլորը պիտի ինչ որտեղ մանկավարժություն, հոգեբանություն սովորեն, չէ՞։ Այո, դրանք բոլորը ներառված են մեր ուսումնական պլաններում, մանկավարժություն, հոգեբանություն, ֆիզիոլոգիա, անատոմիա, ես կարող եմ թվարկել բազմաթիվ։ Որ բոլորը միասին անցնում։ Այո, բոլորը միասին անցնում են եւ մեր կրթական ծրագրով մոտ 65 առարկա են անցնում 4 տարվա ընթացքում բակալավր կրթական կրթություն ստանալու համար։ Այս մասնագիտությունը ինչով է յուրահատուկ նայում եմ, որ ասենք դե ուրիշ տեղերում, ասենք ուրիշ մասնագիտություններ կան, որ ասենք այդ կուրսն է, ասենք 20 հոգի նստել են, բոլորը ասենք բոլոր դասերին մասնակցում են նույն ձևով, չգիտեմ, ասենք լեզվաբան կամ ինչ։ Ձեզ մոտ հիմա ասենք եկել են այդ մեկը ըմբշամարտիկ է, մեկը լողորդ, մեկը ֆուտբոլիստ եւ այլն։ Իրենք ասենք մասնակցում են այդ դասերին, բայց հետո բաժանվում են, հա, այդ տարբեր այդ մարզաձևեր ու ամեն մեկը գնում է իր դասերին, հա, այսպես է։ Ու այդ կարգավորելը այդքան էլ հեշտ չի երևի։ Այո, այդ կարգավորելը այդքան էլ հեշտ չի, բայց մեր բուհը դա շատ լավ կարգավորում է, մենք որևիցե խնդիր չունենք եւ ամենակարևորը, որ մեր մասնագետները արդեն նախնական պատրաստության փուլ անցած մասնագետներ են մեր դիմորդները, այսինքն իրենք մարզադպրոցում են եղել, իրենք հասկանում են ինչ է սպորտը, իրենք հասկանում են ինչ է ֆիզիկական կուլտուրան եւ արդեն այս առումով մենք բավականին շատ հոգսերից ազատվում ենք։ Հա, որովհետեւ ձեզ մոտ հիմնականում դիմում են, չգիտեմ, մարզիկները, չէ՞, այսպես ասենք, կամ նախկին մարզիկները։ Այո, ճիշտ եք։ Մեզ մոտ հիմնականում դիմում են մարզիկները, ստանում են կրթություն եւ համալրում մեր սպորտի ոլորտի շարքերը։ Բուհը բավականին մեծ ուշադրություն է դարձնում այդ հարցերի վրա եւ կարող եմ նշել, որ ֆիզիկական կուլտուրայի ուսուցիչների մեծամասնությունը նաեւ մեծ հաջողությամբ աշխատում են որպես մարզիչներ իրենց մասնագիտության ուղղությամբ։ Բայց ես դա համարում եմ շատ կարևոր է, ասենք հատկապես շրջաններում, ինչ առումով, որտեղ, չգիտեմ, մարզիչների կարիք կա շատ։ Հիմա ես հիշում եմ դե շատ վաղուց, երբ ես ասենք դպրոց ավարտեցի եւ այլն, առարկաներ կային հատկապես գյուղերում, որ ասենք այդքան լուրջ չէին մոտենում, ասենք չգիտեմ, նկարչության, երգի եւ ֆիզկուլտուրայի ուսուցիչները կարող էին լինել, ասենք չգիտեմ, ֆիզիկայի հիմնական ուսուցիչը, հայոց լեզվի, որովհետեւ ասենք մասնագետներ չկային այս առումով։ Հիմա ասենք ինչ վիճակ է, դա կա էլի, որ ասենք, չգիտեմ, ֆիզկուլտուրայի դասերը տա, չգիտեմ, հայոց լեզվի գրականության ուսուցիչը կամ եւ այլն։ Դա կա թե չէ Հայաստանում։ Կարծում եմ տեղյակ եք ինչ վիճակ։ Կարծում եմ չկա, ինչի համար, որովհետեւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության վերջին տարիների ուրեմն հայտարարությունների համաձայն
բոլոր մասնագետները, մանկավարժները պարտադիր պետք է ունենային բակալավրի կրթություն հանրակրթական դպրոցում աշխատելու համար։ Այդ առումով կարող է բակալավրի կրթություն ունի որպես ֆիզիկայի ուսուցիչ կամ քիմիայի եւ այլն։ Ուրեմն այդ առումով մենք ունեինք բավականին շատ մասնագետներ, որոնք ունեին միջին մասնագիտական կրթություն եւ համալրել էին հանրակրթական դպրոցում ֆիզկուլտուրայի ուրեմն ուսուցիչների շարքերը, բայց այդ որոշման համաձայն բոլոր մասնագետները անցան մեր բուհի ուրեմն հերրակա ուսուցման համակարգը, ավարտեցին եւ համալրեցին շարքերը։ Չեմ բացառում, որ կլինեն նաեւ դպրոցներ, որոնք ունեն ֆիզկուլտուրայի ուսուցչի կարիք եւ չեն կարողանում ճարել, բայց մեծ հաշվով այդպիսի խնդիր այսօր Հայաստանում չկա, ուսուցիչներ կան, աշխատողներ կան, բայց կարող է եւ մի քանի տեղ ինչ որ մի փոքր թերություններ լինեն, որոնք իհարկե շտկվող են եւ չեն կարող ինչ որ մեծ ազդեցություն ունենալ ուսուցման որակի վրա։ Եվ մեր ֆիզկուլտուրայի ուսուցիչները շատ լավ են իդեպ աշխատում, որովհետեւ ես նույնիսկ ուրեմն ուսուցիչների վերապատրաստման որպես լեկտոր եմ հանդես գալիս եւ հաճախակի մեզ մոտ լինում են նույնիսկ հեռավոր գյուղերից, շրջաններից ուսուցիչներ, որոնք շատ արդիական հարցեր են բարձրացնում եւ տեղյակ են, որ այդ հարցերը այժմ կարգավորված է եւ որևէ խնդիր մենք չունենք։ Դա շատ լավ է ինչ առումով, որ ես նկատի ունեմ, որ գյուղերում, ասենք, ուսուցիչը նաեւ կարող է, ասենք, չգիտեմ, խմբակ պահել սպորտային իր ուղղությամբ։ Իհարկե, եթե այդ հնարավորությունները այդ գյուղը ունի, որ եւ ընդհանրապես ես նայում եմ շատ որակը այդ դասավանդման ֆիզկուլտուրայի եւ սպորտի շատ հաճախ կախված է նաեւ հնարավորություններից, թե դպրոցները ինչ պայմաններ ունեն, ասենք այդ դահլիճ ունեն, որքանով է հագեցած եւ այլն, չէ՞, այդպես։ Ուրեմն շատ կարեւոր հարց եք բարձրացնում, շատ կարեւոր, ես կուզենայի նաեւ որ այս հարցը պատկան մարմինները ուրեմն մեկ անգամ եւս քննարկեն։ Վերջին տարիներին մենք տեսնում ենք եւ լսում ենք, որ բավականին շատ դպրոցներ վերանորոգվում են, կառուցվում են, նորից ոնց որ նորից կառուցվում են դպրոցներ։ Մարզադահլիճներին պիտի նաեւ ուշադրություն դարձնել։ Բայց տեսեք մենք ինչպիսի խնդիր ունենք։ Փոխվել է մարդկանց պահանջմունքները, փոխվել են մեր պատկերացումներով ֆիզկուլտուրայի դասերը։ Եվ այսօր մենք պետք է ունենանք ժամանակի պահանջներին համապատասխան կառույցներ, մարզադահլիճներ, ժամանակի պահանջներին համապատասխան։ Պատկերացրեք, ունենք մեծամասամբ այդպիսին է, մենք ունենք մոտ 500 քառակուսի մետրանոց դահլիճ, դպրոցում կա մինչև 400-500 աշակերտ, եւ այդ մի դահլիճում ուղղակի հնարավոր չէ ամեն դասին մի դաս անցկացնել։ Բնական է երկու դասարան են գալիս դասի եւ արդեն դասը ինքը խաթարվում է։ Ինքը իր process-ը լիարժեք չի, բայց մեր մասնագետները դրանով հանդերձ կարողանում են այնքան որակյալ կազմակերպել, մենք որևէ խնդիր չունենք։ Եվ գիտեք, բոլորդ էլ շատ լավ գիտեք, որ երեխաները ինչ հիացմունքով են խոսում ֆիզկուլտուրայի դասի մասին։ Բոլոր երեխաները սիրում են ֆիզկուլտուրայի դասերը, որով հատկապես որ դրանք միայն մարզանք չեն, նաև ասենք խաղերի տեսքով, իհարկե, վոլեյբոլ, ֆուտբոլ, բասկետբոլ, որը պաշտում են երեխաները այդ ամենը, ու ամառը ես կարծում եմ աշնան այդ տաք եղանակներին այդ հարցերը ձեր բարձրացած ինչ որտեղ լուծվում է, որտեղ այդ դպրոցներից շատերը բակեր ունեն, հնարավորություններ ունեն, որ այդ անեն նաև ոչ միայն դահլիճում, չէ, այլ նաև դրսում, բայց ձմեռը այ խնդիրներ առաջանում են ձեր ասած, որ դահլիճում պարտադիր է եւ ասենք այո, տեսեք, ես իմ մասնագիտությունը շատ եմ սիրում եւ հաճախակի եմ լինում դպրոցում, անկախ այն բանից ես աշխատում եմ թե չէ, կան դպրոցներ, հատկապես գյուղական բնակավայրերում, որ ունեն շատ լավ բակային տարածք եւ ուսուցիչները խնամքով են դրան վերաբերվում, անգամ երեխաներն են արդեն սկսել խնամքով վերաբերվել այդ ամեն ինչին։ Բայց քաղաքում մենք այսօր այդ խնդիրը ունենք, գիտենք, որ դպրոցների հնարավորությունները շատ սահմանափակ է, տեղ չկա, կողքը
շինություններ կան, կառույցներ կան եւ երեխաներին ուղակի դրսում դասեր անցկացնել մի քիչ հարմար չի լինում էլի։ Դե այդ խնդիրը ընդհանրապես կա, նաև մարզասրահների, որ եթե ասենք մարզասրահներ շատ լինեին, կարելի էր, ասենք դպրոցների հետ համագործակցեին։ Դե դա իհարկե կա, ասենք տարբեր մարզաձևերի ներկայացուցիչներ հավաքագրելու համար այցելում են դպրոցներ, բայց բոլոր դեպքերում իհարկե Երևանը այդ խնդիրը ունի, մարզադահլիճների լուրջ խնդիր ունենք, որը իհարկե այդ ֆիզկուլտուրայի մակարդակի վրա ազդում են, որը որքան է լավ մասնագետ լինի, միանշանակ ընդունելի է։ Մեր մասնագետները նաև շատ մեծ հաջողություններ ունեն նաև սպորտի ոլորտում։ Ես կուզենայի այսպես մի հետաքրքիր բան ասել, որ հասարակության մոտ այն տպավորությունն է, որ Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտը պատրաստում է մարզիկներ։ Ես խնդրում եմ, որ այդ կարծրատիպը կոտրել, ոչ, մենք պատրաստում ենք ֆիզկուլտուրայի ուսուցիչներ եւ մարզիչներ։ Դա է մեր հիմնական առաքելությունը եւ ունենք բավականին շատ մարզիկներ, որոնք աշխարհի Եվրոպայի առաջնություններում մեծ հաջողություններ ունեն, չեմպիոններ են, մրցանակակիրներ են, բայց իրենք դասի են գալիս, սովորում են մարզիչի եւ ուսուցչի ուրեմն մասնագիտությունը։ Ես միշտ ես հարցնում եմ, թե այդ մասնագիտությունը ինչ սեր ունի, ինչ առումով, որտեվ այսօր մասնագիտություններ կան, որ հետարքիր է, որ ասենք կանայք աղջիկները լրիվ գրավում են ու ասենք նայում ես, ասենք այդ կուրսերում 1-2 տղա է։ Հիմա ձեզ մոտ կարծես ընդհակառակն էր, միշտ ավելի շատ 1-2 աղջիկ էին։ Հիմա ասենք ինչ վիճակ է, էլի այդպես է, թե տարբերություն կա։ Վերջին տարիներին շատ մեծ թափով աղջիկները գրավել են արդեն եւ կարող եմ հետաքրքիր օրինակներ բերել, օրինակ ըմբշամարտ մասնագիտությամբ ունենք աղջիկ ուսանող, ֆուտբոլում ունենք աղջիկ ուսանողներ։ Դե ծանրամարտում ունենք, դե միանշանակ նույնիսկ աշխարհի Եվրոպայի առաջնությունների հաղթողներ ունեն մրցանակակիրներ։ Իդեպ ասեմ, որ Նազիկ Ավդալյանը մեր ինստիտուտի մագիստրատուրան է ավարտել ֆիզիկական դաստիարակություն եւ սպորտային մարզումներ կրթական ծրագրով, որի համար մենք շատ ուրախ ենք։ Ունենք իհարկե շատ արդեն զգացվում է։ Դե սա այն ուղղությունն է, որ հետարքիր է, ասենք մագիստրատուրան հաճախ տարբեր տեղերից տարբեր մասնագիտություններ, ասենք մագիստրատուրայով մասնագիտությունը ինչ որ առումով փոխում են։ Այստեղ այդ հնարավորությունը, չգիտեմ, կա թե չէ, բայց դժվար էլի, որ մեկը մարզիկ չլինի, չգիտեմ, բանասեր լինի եւ այլն, որ կապ չունենա սպորտի հետ, գա մագիստրատուրա, այդպես չի լինում, չէ, երբ դի մարզիկ լինի։ Ճիշտն ասած, այդպես չպետք է լինի, բայց այսօր օրենքը թույլ է տալիս, որ այդպես լինի, բայց դժվար կան, չէ։ Բայց մեզ մոտ առանձնապես շատ չեն լինում։ Կան, բայց շատ չեն լինում։ Եվ հատկապես լինում են այն մասնագիտություններում, որոնք այսպես մասնավոր սեկտորը մեծ դերակատարություն ունի, դա օրինակ ֆիթնես մարզիչի ուրեմն որակավորում է, գալիս են մեզ մոտ անցնում են, ստանում են ուրեմն չնայած մենք բակալավրիատում արդեն ունենք ֆիթնես մարզիչ, մի 5 տարի է ինչ ունենք արդեն 4-5 տարի։ Հա, դա էլ էս բնակավարումն է նորաձև երևի ու շատերը, ասենք, մագիստրատուրան կգան այդտեղ ավարտելու ենթադրում եմ։ Այո, ունենք։ Հիմա այ հետարքիր է ձեզ մոտ ընդունելության, ասենք մարդիկ որ մեզ լսում են, ուզում են ընդունվել, ասենք ձեզ մոտ, դե պարզ է ենթադրում են, որ ասենք պիտի սպորտով զբաղվեն, իմանան ինչ որ առումով, բայց համենայն դեպս գուցե մարդիկ կան, որ ասենք չեն կողմնորոշվել, չնայած սպորտով զբաղվում են, ինչ քննություններ են տալիս ընդունվել։ Ուրեմն ֆիզիկական դաստիարակություն եւ սպորտային մարզումներ ուղղությամբ հանձնում են երկու քննություն, ներբուհական քննություն են, իդեպ մասնագիտություն եւ ընդհանուր ֆիզիկական պատրաստություն։ Հա, որը պարտադիր։ Մասնագիտության համար նախատեսվում են վարժություններ կոնկրետ մարզաձևի ուղղությամբ,
որոնք դիմորդը պետք է կատարի, իսկ ընդհանուր ֆիզիկական պատրաստության համար նախատեսված է 3 վարժություն, որ բոլորը պետք է կատարեն։ Բոլորին է նախատեսված այդ վարժությունները։ Եվ այդ 2 քննությունների արդյունքում 7.5 եւ բարձր միավոր հավաքողները մասնակցում են մրցույթի։ Ճիշտն ասած, հիմա մրցույթ հասկացողությունը մի քիչ հարաբերական է, որտեվ շատ բուհերում թափուր տեղեր կան։ Այո, ես գիտեմ, ձեզ մոտ ինչ վիճակի է սա։ Ուրեմն, իդեպ ես նաև բուհի 2024-25 ուսումնական տարվա ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղարն եմ։ Մենք բոլորովին վերջերս մի քանի օր առաջ ավարտացինք հեռակա ուսուցման համակարգի ընդունելությունը։ Մենք չունենք ոչ մի թափուր տեղ հեռակայում։ Այո։ Իսկ ստացիոնարում Արկայում մենք ունեինք ընդամենը 11 թափուր տեղ։ Բոլոր մասնագիտություններից մեր դիմորդները միշտ կան, մեր դիմորդները միշտ շատ են եւ մրցույթը բավականին ուժեղ է, էլի, այսպես ասած, մեկ տեղի համար 2, 3, նույնիսկ մասնագիտություններ 4 հոգի պայքարում են մեկ տեղի համար։ Եվ մենք այդ մասնագիտություններ կա, որ այդպես է։ Այո, օրինակ փրկարարական գործ մասնագիտությունը, այդպիսի մասնագիտություն։ Այո, այդպիսի մասնագիտություն կա, իդեպ ինքը մասնագիտական մանկավարժություն, ֆիզիկական դաստիարակություն եւ սպորտային մարզումներ ուղղությամբ է։ 186 դիմորդ ունեինք 80 տեղի համար։ Այդպիսի խնդիրների առանձնապես չենք բախվում ուսանողներ չունենալու։ Իսկ միշտ ասենք այդ մասնագիտության ընտրության հարցում այս աշխատատեղերի եւ վճարման հարցն են, ասենք, քննարկում, ովքեր ասենք գալիս են միտեղ, դե սպորտսմենները ինչ որտեղ պարտադրված բառը չեմ ուզում ասեմ, բայց այդ քանի որ այդ մի սպորտով են զբաղվել, ասենք ուղղվում են դեպի այդ, բայց այն մարդիկ, որ ասենք ազատ են ավելի ճակերտավոր, ասենք մասնագիտություն ընտրելու հարցում ընտրում են, ասենք, լավ վարձատրվող մասնագիտություններ եւ աշխատատեղեր, որ լինեն։ Այս բնակավարում ինչպես է, ասենք, աշխատատեղերի ու վարձատրման հարցը։ Տեսեք, ուրեմն դե գիտեք, բոլոր ոլորտներում, եթե խոսում եք, անմիջապես բարձրացնում են աշխատավարձի հարցը։ Բայց ես կարծում եմ, որ այսօր աշխատավարձի հարցը համենայն դեպս որպես ֆիզկուլտուրայի ուսուցչի եւ մարզիչի, այսօր աշխատավարձի հարցը լուծված է, բայց լուծված է քո գիտելիքների ուրեմն շրջանակում։ Եթե դուք լավ մասնագետ եք եւ կարողանում եք հանձնել կամավոր ատեստավորումը, հետեւաբար դուք որևէ խնդիր չունեք։ Դուք կստանաք պատկառելի աշխատավարձ։ Թե մարզիչի, թե ուրեմն ուսուցչի։ Եվ շատերը կարող են զուգակցել, չէ՞, երկուսը։ Ես հենց դա էի ուզում նշել, հիմա պատկերացրեք, որ դուք ըմբշամարտի մարզիչ եք, ֆիզկուլտուրայի ուսուցիչ, հանձնել եք եւ ուսուցչի կամավոր ատեստավորումը եւ մարզիչի կամավոր ատեստավորումը։ Այդ երկուսը տարբեր են, հա։ Այո։ Ձեր աշխատավարձը բավականին պատկառելի է։ Բավականին պատկառելի։ Դե հա, ամեն տեղ էլ այդ լավ մասնագետը տարբերվում է, ասենք, միջին մասնագետից, հա։ Ես որևէ բան չասեցի, բայց տեսեք, տրված է այդ հնարավորությունը բոլորին լավ մասնագետ դառնալու։ Որևէ խնդիր չկա։ Պետք է ուղղակի պատրաստվել եւ հանձնել այդ քննությունը։ Իդեպ ես ասեմ, որ այդ քննությունները առանձնապես շատ են մտածում, որ շատ բարդ է, բայց այդքան էլ բարդ չի։ Եթե դուք մասնագետ եք, եթե դուք աշխատում եք դպրոցում, դուք այդ հարցերին պետք է որ պատասխանեք։ Հիմա, ասենք, մի ժամանակ շատ նորաձև էին, ասենք, այդ արևելյան մարզաձևերի, ասենք, խմբակները, որ շատերը գնում էին, ու այդ մարզիչները, ես չի ասի, որ բոլորը ինչ որ կրթություն ունեին եւ այլն, ասենք, եթե այդ մարզաձևով զբաղվում էին, ասենք, կարատե, քունգ-ֆու եւ այլն, չէ, այդ երեխաները շատ էին գնում։ Հիմա այդտեղ ինչ որ մի բան կա, որ նրանք պարտավոր են, օրենք կա, որ, չգիտեմ, այդ տարական տիրապետեն թե չէ։
Տեսեք, ուրեմն թե ով ինչ ուզի կանի, այսպես ասած։ Չէ, ով ինչ ուզի անի մի քիչ հարաբերական է, բայց տեսեք, բուհի շրջանակներում մենք արևելյան մարզաձևերից կարատե դո մասնագիտություն ունենք, թայքվանդո մասնագիտություն ունենք, որ մենք տալիս ենք բակալավրի կրթություն։ Հետևաբար արդեն մասնագետները որպես բակալավրի կրթություն ստացած մասնագետներ աշխատում են դպրոցում եւ ինչու՞ չէ նաեւ իրականացնում են մարզչական գործունեություն։ Եվ օրինակ թայքվանդոն օլիմպիական մարզաձև է, բնական ավելի մեծ ուշադրության կենտրոնում է պետության կողմից, այնպես որ չկա որևէ խնդիր այդ ուղղությամբ, ուղղակի պետք է լավ մասնագետ դառնալ։ Դա է ամենաառաջնայինը։ Ես նայում եմ, ասենք 27 այդ մարզաձև, այդ բոլորը նաև բարդ է այդ գույքի եւ այլնի առումով։ Հիմա ինստիտուտը համալսարանը ֆիզիկական կուլտուրայի այդ հնարավորությունները ունի, թե համագործակցում է երևի ֆեդերացիաների հետ, տարբեր դահլիճների հետ, որ այդ ամենը կարողանա հոգալ։ Մեծամասնությունը բուհը ինքը իր ուժերով հոգում է, իսկ որը որ չենք կարողանում, մենք դա վարձակալում ենք տարբեր մարզական կառույցներից եւ մեծ հաջողությամբ իրենց հետ շատ լավ աշխատում ենք, ունենք այդպիսի փորձ ու արդեն երկար տարիներ, բայց վերջի 1-2 տարվա ընթացքում բուհում մեծ թափով շինարարություն է ընթանում եւ մենք արդեն ունենք բավականին շատ նոր կառուցված ուրեմն մարզադահլիճներ եւ ուրախալի է նաեւ այն փաստը, որ ազգային ֆեդերացիաները համագործակցում են բուհի հետ եւ մենք բոլորովին վերջերս գիտեք, որ մեր երկրում անցկացվեց վոլեյբոլի Եվրոպայի առաջնություն եւ վոլեյբոլի ֆեդերացիան մեզ նվիրեց այդ հատակը։ Այդ հատակը մենք տեղադրում ենք մեր դահլիճում, որը բուհի ուժերով վերանորոգվեց, շատ գրավիչ է դեպ ասեմ։ Իսկ մագիստրատուրայից հետո այս գծով կա ասպիրանտուրա, հնարավորություն կա, ասենք զբաղվել, պաշտպանել եւ այլն։ Այո։ Ուրեմն մագիստրատուրայից հետո կա այդ հնարավորությունը, մեր բուհում գործում է բարձրագույն որակավորման հանձնաժողովի 065 մասնագիտական խորհուրդը, որտեղ մենք ունենք բավականին շատ հայցորդներ, ասպիրանտներ, այո, որոնք ավարտելուց հետո նաև պաշտպանում են։ Իդեպ ես առաջիններից մեկն եմ եղել, որ հենց այդ 065 մասնագիտական խորհրդում պաշտպանել եմ իմ գիտական թեզը։ Դե այսպես նայում եմ այս մասնագիտության գծով կարծես լավատեսություն կա, ամենայն դեպս որ նայում ենք այնպես չի, որ Հայաստանը վատ վիճակում է, ասենք եթե նայենք բոլոր մարզաձևերը, որ այսպես ընդհանուր նայենք, իհարկե կան մարզաձևեր, որ այսպես ցանկանում ես, որ առաջընթաց ապրեն, բայց կան մարզաձևեր, որ Հայաստանը այսպես ոչ մեկից հետ չի մնում, եթե ոչ ասենք առաջ է, եւ այստեղ ամենակարևորը, որ այդ ֆիզկուլտուրայի ուսուցիչները լինեն իսկապես ուսուցիչներ եւ լինեն իսկապես մասնագետներ եւ այս ձեր զրույցը այսպես ինձ լավատեսությամբ համակեց, որ այսօր ասենք մենք մեր բոլոր դպրոցներում կունենանք իսկապես մասնագետներ, որոնք ոչ միայն կտիրապետեն այդ մարզաձևին, այլև երեխաների հետ աշխատելու այդ հմտություններին։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Դե իմ զրուցակիցը ցիկլիկ մարզաձևերի ամբիոնի վարիչ, մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Էրիկ Մարտիրոսյանն էր, նրա հետ զրուցեց Ստեփան Զաքարյանը, կհանդիպենք։ Մասնագիտություն